Թուրքիայում և Սիրիայում ավերիչ երկրաշարժից ընդամենը 2 շաբաթ անց կրկին գրանցվել է 6.4 մագնիտուդ ուժգնությամբ ցնցում, որի հետևանքով կան նոր փլուզումներ ու զոհեր։ Երկրաշարժն այս անգամ Թուրքիայի հարավ-արևելքում է ավերածություններ արել։ Այս պահի տվյալներով մոտ 1 տասնյակ մարդ է մահացել, մոտ 300 մարդ էլ վիրավորվել է, որոնցից 18-ի վիճակը ծանր է։ Նոր երկրաշարժի էպիկենտրոնը եղել է Դեֆնե քաղաքում, որտեղ ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 8-ից 9 բալ։ Երկրաշարժից հետո գրանցվել է 32 հետցնցում։ Հաղորդվում է, որ երկրաշարժը զգացվել է Անթաքիայում, Ադանայում, Սիրիայում, Իսրայելում, Կիպրոսում և Հորդանանում։ Դրան հաջորդել է 5.8 մագնիտուդ ուժգնությամբ ևս մեկ ցնցում։ Թուրքիայի փոխնախագահ Ֆուատ Օկթայը բնակիչներին զգուշացրել է չմոտենալ վնասված շենքերին։ Ծովափնյա շրջանների բնակիչներին էլ զգուշացվել է ջրի մակարդակի կես մետր բարձրացման մասին և կոչ արվել հեռու մնալ այդ տարածքներից։ Նմանատիպ զգուշացում են ստացել նաև Անտալիայի բնակիչները։ Ենթադրվում է, որ այս անգամ զոհերի թիվը մեծ չի լինի, քանի որ երկրաշարժը տեղի է ունեցել փետրվարի 6-ի երկրաշարժից արդեն փլուզված վայրերում։ Բազմաթիվ մարդիկ են տուժել նաև հարևան Սիրիայում։ Նոր երկրաշարժի հետևանքով զոհվել է 4, վիրավորվել ավելի քան 470 մարդ։ Վնասվել է նաև Քեսափ քաղաքի Սուրբ Աստվածածին եկեղեցին, որը փետրվարի 6-ին տեղի ունեցած ավերիչ երկրաշարժից արդեն մեծ վնաս էր կրել։